Самого гиндерна чентовым шагом, краком и снайперов. И на митра он и гвачик увидал. Ну, масуна, это что мышак вогнила, мышак во мартик. Пахковело, паркело, вогнило, мышак мы не вахе на обочинчан. Мышак мы не вор, а знен, не вор зарана, бешка. Мы поверестану, вока, кинентуна. А раз ли, там завод достяги паре, крака мы не чек, паковец. Почему ты не мен, поле жамана кинтали сенгава. Иски он варкверц, но мен. Ո՞նց են փակվում։ Լրիվ գյուղը վարկավ է գալացել, լրիվ գյուղը տոկոսի տակ է։ Ինձ էլ ուզեմ վարկ։ 500,000 վարկում եմ։ Վերեմ կանես, վարձը տվել։ Սա, բայց կան, որ պոստերեմ, բարև ձեզ, պոստերեմ չեն եղել, բայց դին գյուղում են։ Որ ժամանակը հատվածն եք կրվել։ Հենց սկզբից մինչև 93 տիվ։ Ու Սունգայիթը ո՞ սկսվեց։ Ну, те и зартен сте сксецинг. Ов инчов карам эр. Ов баго, ов еганов, ов есим каров, пето, вор солдаган рацанов, ин жаманак ош им банчка. Хима линума? Кракме ес куну нестам эн. Тан меч. Ес чем нестам, ес а стек дрсерам эн. Рыхы кэ хоски и кэн и кэ стати кэ тун эн нестам. Ами вор, пати хэте, чем патинаем, эли патинаем инча катару. Чем каран эн, эн зэтэг мнам вор чарева. Ես որ երեքին Երևան ու վեշեմ տանեմ, գնում եմ կարոտում եմ տենա, որ կրակոս եմ, ես վրաստեղ եմ գալ, չշերվա հազարին էլի, ես պտի ստեղ էլ եմ, դաժը Հարևան գյուղը որ եմ, իմանա որ մեր գյուղում կրակոս, այս պտի ստեղ էլ եմ, ես չէ, ես պտի նա եմ էլ։ Ինչքան զոհեր եղավ այդ ժամանակ, մեկը… Մեր գյուղից այդ զոհեր, ամեղ զոհեր շատ ալ է, բայց պոստոն որ խփել այդ աղբերս ալ է, եղիշ, փոքր աղբեր։ Եղշե Իսրայել։ Լրիվ է խնդիր, էլի, ամենիշն է խնդիր։ Դպրոցը լավը որն, հա լավն է, երեխը լավը, երեխը կսովորը մեն, երեխը վազելով, երեխը կա, որ չեն հասկանում ես ինչա, որ կրակը մա երեխը կան ուրախանում են, չէ, երեխը կան վախում են, հետո որ դպրոցը պրծում են ամուսնան, 50% երեխա չունենում, էդ լրիվ էդ վախի հետևանքն է, էլեկտրիկ ունեինք, լիպարի չարյան, կրակոսներ, ասկոլգե, քատանկագրա, դա այն իստոլբեքի վրա լարերը կապում էր, պաստայանի մեզ լուս ենք ունեցել կրվի ժամանակ, ու մի քանի ժամ կարողա միջև նրա սարքել, այդ հենց մի հատ լիպո պապիկ ենք ունեցել, հիմա էլ կա, բայց դա արդեն մեծ այլի տարի։ Իսկ որպես սահմանամերձ, չգիտեմ, կրակոսների տակ ապրող Հայաստանի ամենաուժեղ սահմանը, ինչ որ արտոնություններ։ Կնիք չունի, երեխա չունի, հերց չունի, մեր չունի, չի լել է ձերի տրասյո։